Ազգային ժողովում թվերի խաղաղ հերթափոխը Երևանի 2024 թվականի բյուջեի կատարողականը ներկայացրել է Տիգրան Ավինյանը։ Երևանի քաղաքապետն արձանագրել է, որ 2024 թվականի միջոցների հաշվին կատարվել է 113,7 միլիարդ դրամի ծախս, այն նախատեսվածի 94,5%-ն է, որը ռեկորդային ցուցանիշ է վերջին տարիների համար։ Տրանսպորտային բարեփոխումներին անդրադառնալով Տիգրան Ավինյանը խոսել է տրանսպորտային միջոցների ձեռքբերման սուբսիդավորման մասին, առանձնակի կարևորել թվային համակարգի ներդրումը։ Երևանի ավտոբուս, Երևանի էլեկտրատրանսպորտ եւ Երևանի մետրոպոլիտենին սուբսիդավորել է Երևանի քաղաքապետարանը կրկին ռեկորդային չափերով 7 միլիարդ 696 միլիոն եւ 2.6 միլիարդ դրամների չափով համապատասխանաբար։ Այսինքն նոր տրանսպորտային միջոցների ձեռքբերման հետ համատեղ նաև ծախսային հոդվածներն են էականորեն ավելացել։ 2024 թվականի ընթացքում տարվել են նախապատրաստական աշխատանքներ Երևանի հասարակական տրանսպորտի ոլորտում եւ 25 թվականի հունվարի 1-ից միասնական տոմսային համակարգի ներդրումն է իրականացվել։ Երևանի քաղաքապետարանի սա թվային փոխակերպման ամենակարևոր ծրագրերից է եւ այսօր հնարավոր չէ արդեն առանց թվայնացման քաղաքացիներին որևէ որակյալ ծառայություն մատուցել։